Դուք դիտում եք Civilnet-ը եւ այսօրվա գլխավոր նորությունները։ Թուրքիան պատժամիջոցներ կկիրառի Ֆրանսիայի հանդեպ, որոնց առաջին փուլը տնտեսության, էներգետիկայի եւ ռազմական ոլորտում երկկողմ այցերի դադարեցումն է։ Կսարացվեն նաեւ բոլոր քաղաքական հարաբերությունները։ Այդ մասին ասել է Թուրքիայի վարչապետ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Թուրքիան չեղյալ է հայտարարել Ֆրանսիայի հետ բոլոր զորավարժությունները եւ մերժել Ֆրանսիայի ռազմանավերի մուտքը Թուրքիայի նավահանգիստներ։ Ադրբեջանում ԱՄՆ դեսպան Մեթյու Բրայզան հույս ունի, որ ԱՄՆ սենատը կհաստատի իր թեկնածությունը Բաքվում ԱՄՆ դիվանագիտական առաքելության ղեկավարի պաշտոնում։ Բրայզան ասել է, որ որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երբեք ոչ օբյեկտիվ դիրքորոշում չի ունեցել, ուստի չի հասկանում, թե ինչու են հայերը հանդես գալիս Ադրբեջանում իր նշանակվելու դեմ։ Դեկտեմբերի վերջին Բրայզան ավարտում է իր առաքելությունը Ադրբեջանում։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան բավարարել է Հյուսիսային Կորեայի խնդրանքը եւ Կիմ Չեն Ուրի հիշատակին 1 րոպե լռությամբ հարգանքի տուրք մատուցելու որոշում կայացրել։ Սակայն ԱՄՆ-ն, Ճապոնիան եւ Եվրոպական մի շարք երկրների ներկայացուցիչները բոյկոտել են լռության րոպեն։ Հիշեցնենք, որ Կիմ Չեն Ուրը 1994 թվականից Հյուսիսային Կորեան ղեկավարել է հոր մահից հետո։ Պաշտոնական վարկածի համաձայն 69-ամյա առաջնորդը մահացել է դեկտեմբերի 17-ին գնացքում սրտի նոպայից։ Թուրքական Մարդին քաղաքում անցկացվող շախմատի աշխարհի առաջնության 5-րդ տուրում Հայաստանի կանանց հավաքականը 3.5-տասնորդական 0.5-տասնորդական հաշվով հաղթանակետ արել Թուրքիայի ընտրանու նկատմամբ։ Մրցաշարը ավարտվելու է դեկտեմբերի 27-ին։ Դեկտեմբերի 23-ին ազատ օր է, իսկ 6-րդ տուրում հայ շախմատիստները կհանդիպեն Հարավաֆրիկյան Հանրապետության հավաքականի հետ։ Օրվա մնացած կարևոր իրադարձություններին ցանոթացեք civilnet.tv կայքում։